Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այս պահին մենք ունենք իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև բանակցությունները տեղափոխվել են երկկողմանի ֆորմատ։ Մենք ասել ենք, որ երկկողմանի ֆորմատը դա միշտ եղել է Ադրբեջանի պահանջը։ Հայաստանի Հանրապետության տարբեր եթերներում այս Ադրբեջանի պահանջը հայ մարդիկ հայկական անունազգանուններով միշտ լոբինգ են արել եւ ես ուզում եմ շնորհավորեմ իրանց, իրանք հասել են իրանց ուզածին։ Հայաստանը համաձայնվել է Ադրբեջանի հետ բանակցել երկկողմանի, առանց որևէ միջնորդների։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ագրեսիայի զոհը եւ ագրեսորը, որը չի դադարացնում իր ագրեսիվ տոնը, զենքը գլխիդ պահած բանակցային պրոցեսը, գնում են իրար հետ բան պայմանավորվելու։ Արդյոք հաջողություն նրանք կունենան, եթե մեկը փորձում է հաջողություն ներկայացնել օրեր առաջ ստորագրված կանոնակարգը, հիմա դրան է կանդրադառնալ, ուրեմն պետք է համաձայն լինի, որ Հայաստանի տարածքից դուրս պետք է գան եվրոպական միության դիտորդները։ Օկեյ։ Դե եթե դա հաջողություն է, գնացեք արձանագրեք որպես հաջողություն։ Եթե մեկը մտածում է, որ դա հաջողություն է տարբեր եթերներում եւ հայտարարում է, որ մենք ասում ենք չի ստորագրվի, չգիտեմ ինչ չի լինի բան, ոչ։ Ոչ։ Ասում ենք Ադրբեջանը չի համաձայնվում կոնկրետ քարտեզով դելիմիտացիայի։ Եվ հենց այդպես էլ եղել է։ Չկա կանոնակարգի տակ դրված կոնկրետ քարտեզ։ Ազգային ժողովի ընդդիմությունը հիմա գնալու է դա վավերացնելու։ Սկսվող նստաշրջանում։ Չկա քարտեզ, որը որ պետքա մենք սկսենք սահմանազատումը։ Եվ ուզում եմ ձեզ նաև եւս մեկ անգամ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանազատում չի եղել։ Ուղղակի 4 գյուղ պետք է տրվեր Ադրբեջանին, պետքա մենք դուրս գանք այդ տարածքից, որպեսի գեղեցիկ այն հնչի, այն հրճակվեց որպես սահմանազատում։ Բայց որից հետո բերվել է սահմանազատման կանոնակարգ։ Իրավաբանական բացարձակ գիտելիքներ չունենալու պարագայում էլ կարելի է հասկանալ, որ չէր կարող լինել սահմանազատում առանց կանոնակարգի։ Հետևաբար նոր պետք է սկսվի սահմանազատումը։ Շատ պարզ։ Հաջորդ բանը, այսինքն երկկողմանի բանակցությունների մասով, սա միանշանակ բխում է Ադրբեջանի շահերից, հերթական անգամ իրականացում է Ադրբեջանի պահանջը։ Ինչ ենք դրա դիմաց ստացել, ես չգիտեմ։ Կարծում եմ ոչինչ։ Ավելին ասեմ, պարզ մարդկային քաղաքացիական սովորական հարաբերությունների վրա կիրառեմ։ Որ մարդը մի հատ մեքենա է գնում կամ տուն ավաճառում, գնում են նոտարի մոտ, ինչ են գնում։ Երկու հորիզոնական շփման մեջ գտնվող երկու քաղաքացիներ։ Որ վաղը մյուս օրը պրոբլեմ լինի, մի հատ երրորդ աչք ու ականջ օրենքի սկզբունքները նայած լինի, որ ճիշտ լինի այդ գործարքը։ Հիմա մենք գնում ենք ցեղասպան բանի մոտ, իմիջիալոց Լեռնային Ղարաբաղի բլոկադան եւ էթնիկ զտումը ճանաչել է ցեղասպանություն։ Ես չեմ ցանկանում 3 միջազգային կառույցներում։ Եվ ես իմաստով, այսինքն մենք այդ ցեղասպանների մոտ, ասում ենք ցեղասպաններ, եկեք բան պայմանավորվենք, դուք ասենք ժողովրդին, ասում ենք բան ենք պայմանավորվել, հետո ցեղասպանների ասասները մենք անում ենք, հետո ժողովրդն ասում է, բա մեր գործերն ինչ եղավ։ Այս երկու օրը եթերում քննարկում են։ Դուրս կգա Ադրբեջանը հեղ օկուպացված տարածքներից։ Եվ բոլոր էքսպերտներն ովքեր ասում են, այո, շատ լավ process-ը, ասում են, դա դուրս չի գա, դա այլ հարց է։ Ինչ ասում, դա այլ հարց է։ Բա ի՞նչն է ոչ այլ հարց։ Դա այլ հարց է, դա թողնենք։ Բայց ախր բանը, չգիտեմ այնտեղ։ Բլինքենն ասած բան, չգիտեմ։ Բայդենը նկատի ուներ, ժողովրդը Բայդենը որ բանը նկատի ունենում, ինքը ասում է։ Բլինքենն էլ ինչ որ նկատի ունենում, ասում է։ Լավրովն էլ, բոլորը, ով ինչ նկատի ունենի, ասում է։ Հիմա Իլհամ Ալիևը կոնկրետ բանա չէ ասում, ասում է, մինչև Հայաստանն իր համանդրությունը չփոխի, խաղացման պայմանագրի չեմ ստորագրելու։ Մարդը կոնկրետ ձևակերպել է իր մտածումը։ Վերջ, ի՞նչ եք քննարկում։ Ինչ եք ուզում, ասենք, անեք, տենց, ի՞նչ կարելի է հնարել դրա հատակ։ Ոչ մի բան։ Կոնկրետ մարդը ձևակերպել է նախապայմանը դրել, ասա չենք ստորագրելու։ Խաղացման պայմանագիր ձեր հետ։ Վերջ։ Վերջ։ Եվ ընդ որում ես ձեզ ասեմ, երբ որ 22 թվականին Ադրբեջանը Հայաստանին ուղարկել 5 կետերը, այն 5 սկզբունքները խաղացման գործընթացի, ոնց միջազգային յանքս են բխում, այնտեղ չի եղել բան, նախապայման, որ մենք պետք է գնանք, հետո մեր համառությունն է փոխենք։ Ադրբեջանի ախորժակը ուտելուց է բացվում, ինչպես միշտ բոլորի մոտ, եւ ընթացքում նախապայմանները շատանում են։ Խոջալիի ցեղասպանությունը այսպես կոչված ճանաչեք, բարբարոսություններ ճանաչեք, չգիտեմ ինչ ճանաչեք, ուսեն շարունակվում։